dasaran, asem ozulin yuratuk dasaran. Samela dranka? Պատասխանել գործին։ Բայց ես գիտեմ վերջես ամենը մեր գլխին են ջարդում։ Չէ, հետ իրան ցածում։ Գրեք դուք հաստատ կապշուն եք, չէ՞։ Մենք ենք։ Գողը պուտի մեղադրոնքը վարշակերտներ կա։ Այն կա։ Ովա, ովքի։ Ես։ Երեխաները դասից հետո ինձ հետ են եղել։ Քեզ հետ։ Այո։ Ինձ եկել են տեսակցության։ Հա, բայց բոլորը չվա ընտրեն, չա։ Հա դա։ Վիկտորիա, դուր այստեղ, դուր այստեղ, ինչ ես անում։ Մամս ինչ էր։ Ընկեր Դավիթ, ահա որ հետաքրքիր է, թե մեզ ինչ եք ստեղ կանչել։ Ես որոշ բաներ պարզեցի ու հասկացա։ Մեկ։ Այնպես որ սիրելի ոստիկաններ, ես այլևս ձեր հարցերին չեմ պատասխանելու, Խնդրեմ։ Սա արդեն հաստատված փաստաթուղթ է, այո։ Այո։